Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն այսօր ընդունել է Արցախ ժամանած Լեա և Նապոլեոն Բուլուկյան հիմնադրամի նախագահ Ժան-Պիեր Կլավերանի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին խորհրդարանի ղեկավարը կարևորել է հիմնադրամի Արցախի հանդեպ ցուցաբերած հետաքրքրությունը և հույս հայտնել, որ այցի ընթացքում հավաքագրված դիտարկումների արդյունքում մոտ ապագայում համատեղ ծրագրեր իրականացնելու հնարավորություն կստեղծվեն։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար հիմնադրամի նախագահ Ժան-Պիեր Կլավերանը խորհրդարանի ղեկավարին է ներկայացրել 1993 թվականին Ֆրանսիայի Լիոն քաղաքում հիմնադրված Լեա և Նապոլեոն Բուլուկյան հիմնադրամի նպատակները, որոնք հիմնականում ուղղված են առողջապահության, մասնավորապես քաղցկեղի հետազոտմանը, մշակույթի և երիտասարդ արվեստագետների աջակցությանը և համերաշխության հաստատմանը։ Աշոտ Ղուլյանը հյուրերին է ներկայացրել Արցախում Ֆրանսիայի հետ համագործակցության ծրագրերի հիմնական ուղղությունները, մասնավորապես անդրադառնալով Արցախ-Ֆրանսիա բարեկամության շրջանակի գործունեությանը, Ստեփանակերտի Պոլ Էլյուար ֆրանսախոսության կենտրոնի դերին, երկու երկրների քաղաքների միջև ձևավորվող ապակենտրոն համագործակցությանը։ Հանդիպան ընթացքում մտքեր են փոխանակվել նաև Արցախի առողջապահության ոլորտի մասնագետների վերապատրաստման և փոխգործակցության այլ ուղղությունների հեռանկարների վերաբերյալ։